Շանթ հեռուստաընկերությունը եւ Vitamin Production-ը ներկայացնում են։ Ոչ, ես ինչ ես անում, չհասկացա։ Չերևում, ուզում եմ մոստից թռնեմ։ Մոստից թռնեմ, Աշա, գժվել ես։ Ուր ես գցվել ուստեղից։ Մգեր Արմենիայի վրա։ Վառոց, հավատալ եմ։ Շուտ արա իմ 100 դրամը տուր այդ տղա է։ Մոտս չկա հնա։ Ոչ չկա, լոլոզ իմ 100 դրամը տուր։ Նո, մերն սրտի դու։ Անսրան այ թեվը բալուլա արե, որ իմ 100 դրամը չտանի տա, հա։ Լոլոզ։ Չունեմ։ Ոչիկս կփոքեմ, լոլոզի մեկը 100 դրամը ստուտ։ Չունեմ։ Չեզա քրում իմ 100 դրամը տուր։ Չունեմ։ Ու մի դրամ քեզ իմ 100 դրամը տուր։ Չունեմ։ Չունեմ։ Այս իրավիճակից ծախսի մեկ վարկյան առաջ։ Ստոպ տղա ջան։ Կանգնեցիր կշերքից վրա իմ 100 դրամը տուր։ Ու ես մենուս շատ եյ ասում, ես մեն, ասենք ինչի՞ չեք տալի սպորտ։ Ես շատ եմ ուզում սպորտի գնամ, բոքսի, MMA-ի, կարատե, ասենք ուզում եմ։ Մենուք դիտես մեն, դու 3 մեծ ախպեր ունես ուժեղ։ Քո ինչին ա պետք, ի՞նչով պետք է նեղացնի։ Բայց խնդիրը այն էր, որ ինձ մեծ ախպերն են ինձ ծեծում։ Ու մենուս ասում եք տվեք ինձ սպորտի բան, բայց ես գիտեք ուր տվեցին։ Ցիրկ։ Այդ ցիր կրվի ժամանակ ես ինչ պետք է անեմ։ Իսկ ինժեները սխփում են ընդեվա, ես նայեք ռեն տեն տեր ռեն տեն տեր ռեն տեն տեր ռեն տեն տեր։ Յա, պրիվետ մոքս։ Ես եկակ։ Հա, ի՞նչ այլ երկար տևեց։ Բանան, ռեալ բանան ուտեք։ Չէ։ Ապելսինը ինչքան է։ Ապելսինը կշռեմ տաման, դիր ինչ ես ուզում։ Ես մեզ ոնց որ փչացած ապելսինը։ Հա բա փչացած է, վա շրջա պատանգել։ Women's Club. Յուրաքանչյուր շփոթ ժամը 21-ին Շանթի և Շանթ պրեմիումի եթերում։